Ըստ Մելոյանի, հանրագիրը 2015 թվականին սահմանադրական բարեփոխումների ընթացքում ձեռք բերված հանրային վերահսկողության և հաշվետվողականության կարևորագույն ինստիտուտները կյանքի կոչելու մեխանիզմն է։ Հանրագիրը կարող է ստորագրել 14 տարեկանից սկսած յուրաքանչյուր անձ։ Մելոյանը նաև հավելում է, որ պահանջը արդարացի է։ Դիմացը ձմեռ է, էլեկտրաէներգիայի սակագինը պետք է նվազեցվի։ Փաստը արձանագրված է, որ մինչև Սամվել Կարապետյանի ապօրինի ազատազրկումը եղել է մեր երկրում հստակ գործընթացներ, հա, ՀԵՑ-ը բնականոն աշխատանք է ունեցել ու հենց այդ ավելացված գումարի արդյունքում իրենք նախապես դիմում էին ներկայացվել։ Հիմա հակառակ իրավիճակն է առկա ավելի շատ։ Հստակ մարդիկ, սեփականատերերը առաջարկ են անում այդ գումարը չվատնել և օգտագործել ի օգուտ բնակչության, որովհետև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը տարին երկու անգամ սակագնային պլանը վերանայելու հնարավորություն ունի։ Ու տեսեք, նաև հակասական հայտարարություններ են անում, ինչու ոչ նաև իրենք իրենց կողմից, հա, ժամանակավոր պաշտոնակատարը վերջերս հայտարարություն արեց, որ իրենք ևս սկսել են դիտարկել սակագնի իջեցումը։